Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում նրան տապանն է։ Եվ մեր զրուցակիցներն են այսօր Ռուսաստանի հայերի միության Կեմերովո քաղաքի բաժանմունքի նախագահ Գյորգի Անտոնովը և ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ պարոն Արապապյանը։ Բարև ձեզ, պարոն Նայք, շնորհակալ եմ, որ այս պահին մեզ հետ եք։ Մենք այսօր խոսելու ենք շատ հետաքրքիր մի հարցի շուրջ։ Գյորգի Անտոնովը, որպես Ռուսաստանի քաղաքացի, դիմել է Ռուսաստանի դատարան և Մոսկվայի դատարան, և ինչ հարցով։ Հարցը հետևյալն է. 1921 թվականի ռուս-թուրքական պայմանագրի, մոսկովյան պայմանագրի կամ Լենին-Քևմալ անվանումով պայմանագրի օրինականացման կամ օրինականության ներողություն, օրինականության հայցով։ Ես այժմ կխնդրեմ, պարոն Անտոնով, ներկայացնեք, թե ինչ էր գրված այդ հայցում և ինչպես եղավ, որ վարույթ ընդունվեց այդ հայցը, որովհետև իմ կարծիքով հենց վարույթ ընդունել արդեն շատ մեծ գործ է կարել, որ կարողացել եք հասնել դրան։ Եվ ամսի 10-ին, որքան գիտեմ, հոկտեմբերի 10-ին առաջին դատավարությունն է անցկացվել։ Այդ դատավարության առաջին այդ նիստի մասին այսօր պատմեք։ Շնորհակալություն, նախ ես շնորհակալություն եմ հայտնում ձեր ստուդիային, լրատվական կենտրոնին, որ տրամադրում եք տարբեր կարծիքներ արտահայտելու համար տարբեր բնագավառի մասնագետներին, այդ թվում նաև ինձ, ես երկրորդ անգամ եմ ելույթ ունենում այստեղ։ Եվ հարցին պատասխանելուց առաջ ես ասեմ, մինչև հայցը ներկայացնելը մենք երկար ճանապարհ ենք անցել։ Առաջի անգամ այս հարցը մենք քննարկել ենք Ռուսաստանի հայերի միության համաժողովում, որից հետո մի քանի անգամ սիմպոզիումներ ենք անցկացրել այդ թեմայով, որին մասնակցել են և Ռուսաստանի գիտնականներ, քաղաքագետներ, դեպուտատներ, պրեզիդենտի ապարատի աշխատողներ, մտավորականության բոլոր խավերն են մասնակցել և Հայաստանի։ Երբ որ արձագանք ստացանք, որ դա այդ հարցի Մոսկվայի և Կարսի պայմանագրերի դենոնսացիան այսօր շրջանառության մեջ է և իրավունք ունի այդպես հարցի քննարկումը, նոր դրանից հետո մեր կազմակերպությունը, որը իր առանձին իրավաբանական անձ է Ռուսաստանի հայերի միության շրջանակում, Կեմերովոյի մարզի հայերի միությունը որոշեց դիմել Ռուսաստանի բոլոր իշխանություններին և առաջին անգամ մենք հանդես եկանք հայտարարությունով, բաց հայտարարությունով դիմելով Ռուսաստանի պրեզիդենտ Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտինին, Դումայի նախագահին և Ֆեդերացիայի նախագահին Մատվիենկոին, և սպասեցինք պատասխանին բարձագույն իշխանությունների ինձ արձական կստացվի։ Եվ ի ուրախություն մեզ բոլոր այդ երեք Ռուսաստանի իշխանությունների բարձրագույն օրգանները դրական արձագանքեցին։ Ինչ ասել է դրական, այսինքն ինչ գրեցին պատասխան։ Պրեզիդենտի ապարատը պատասխանեց հետևյալ ձևով, համարյա բոլորի բովանդակությունը նույնն էր։ Շնորհակալ ենք, որ այդ նուրբ հարցով դուք զբաղվում եք և կարող է ձեր հայտարարությունը լինի օգտակար հետագա աշխատանքների համար, բայց համաձայն մեր կոնստիտուցիայի նման միջազգային հարաբերություններին վերաբերող հարցերով զբաղվում է մեր արտաքին գործերի նախարարությունը Լավրովի գլխավորությամբ։ Մենք բոլորն էլ գրեցին, մենք ձեր հայցը ուղարկում ենք արտաքին գործերի նախարարություն, պատասխանը կստանաք Լավրովից։ Շարունակությունը ստացաք Լավրովից և ի ուրախություն նույնպես մեզ, ոչ մի այդպես առարկում և ոչինչ, երկու էջի վրա Լավրովի ստորագրությունով, վեցերորդ բաժնի ղեկավարի ստորագրությունով մենք ստացանք լավ պատասխան, բայց ոչ մեզ բավարարող, որ հարցը շատ նուրբ է, հարցը պետք է լավ քննարկվի, հարցը պետք է ուսումնասիրվի, դեռ շատ
տեղեր կան, որ չեն ուսումնասիրված, եւ հաշվի առնելով պրեզիդենտի պատասխանը, որ եթե Լավրովի պատասխանը ձեզ չբավարարի, կարող եք դիմել, նորից դիմել ինձ, կարող եք դիմել դատարան։ Համաձայն։ Պարոն Անտոնով, այսպեսի մի հարց, ինչ էր գրված ձեր սկզբնական նամակում, որին դուք պատասխանները ներկայացրեցիք, բայց ինչն էր ձեր հարցը, որով դուք դիմել էիք և Պուտինին, իշխանություններին և Լավրովից ստացել էիք պատասխան։ Ուրեմն, մենք երեք հարցերով ուղարկեցինք մեր առաջարկությունը, այս կուզենայի էկրանում ցույց տալ, որտեղ գրված է, գրանցված է պրեզիդենտի ապարատի, չի Երևան։ Դուք պարզապես, եթե կարող եք, գոնե, ահա, կետերով ասեք կամ բովանդակությունը վերաշարադրեք։ Գրված է ռուսերեն, կարելի է թե էջի ասեք, ես միանգամից հայերենով կասեմ։ Այո, 24, հա, ռեգիոնալնի ադիլենի ապշե ռացիսկայ ապշեստանի օրգանիզացիայի Սայուզ Արմեն Ռուսի վ Կեմերսկայ օբլաստի։ Պրեզիդենտ, ուրեմն, ներկայացրել եք, որ Անտոնովը դիմել է դատարան հայցով, առաջինը դիմել ենք պրեզիդենտին, դումային և Սովետ Ֆեդերացիայի։ Եթե կարի էջը դուք ասեք ինձ։ Էջը, ընդաց երկուսը։ Ա, ես որտև 24-րդ էջն էի նայում։ Ներեցեք, ահա։ Այո, դուք համարում եք, ուրեմն, Կեմերովի բաժանմունքի բաժանմունքը հայերի միության, համարում է, որ ռուս-թուրքական, մոսկովյան և ղարսի պայմանագրերը 21 թվականի այսօր շատ ակտուալ են, ռուս-հայկական համատեղ արտաքին քաղաքականության վերաբերող հարցերով և շահերով և հետաքրքրությամբ, փոխադարձ հետաքրքրությամբ։ Եվ շարունակում եք դուք ասել, պարզապես ես ուզում եմ, ահա, այս պայմանագրերը խայտարակ էջ են, ասում եք դուք, բոլշևիկյան Ռուսաստանի պատմության խայտարակ էջերից են, որը եկավ, ժառանգություն հասավ ներկայիս Ռուսաստանին։ Շարունակենք, դուք համարում եք այս, համարում եք այն, համարում եք այն, և վերջում ինչ-որ բան եք պահանջում, այո, ահա, վերջի պարբերության մեջ, ահա, տեսա վերջին պարբերությունը, ուրեմն, խնդրում ենք ձեզ, ուրեմն, Ռուսաստանի Հայերի Միության Կեմերովյան մարզի մասնաճյուղը, որպես ռուսաստանյան հանրության մաս, խնդրում է ձեզ չշարունակել, չերկարաձգել և դենոնսացիայի ենթարկել մոսկովյան պայմանագիրը և Կարսի պայմանագիրը, այո, չերկարացնել, դադարեցնել այդ պայմանագրերի գործողություն։ Այո, որովհետև 21 թվականին կար կարծիք, որ 121 թիվ, 2021 թիվ, 100 տարիով է կնքված Կարսի պայմանագիրը, այդպիսի կարծիք կար բաց լրատվական միջոցների և գրականության մեջ, գիտական, և մտածում ենք, որ կարող է և 21 թվականին երկարացվի այդ պայմանագիրը, դրա համար այդ բառը մտավ այդտեղ իրականում, որ բառը չերկարացնել բառը, հա, բայց իրականում վերջնական այդ հիպոթեզների, կարծիքների, մտքերի վերջնական կետը դնում է դատարանը, և ոչ ոքի համար պարզ չէ այսօր այդ երկու պայմանագրերը դենասացված են, միգուցե նախկինում գործում են այսօր, թե դրանք մանիպուլացիայի միջոցներ են, որով քաղաքական գործիչները և իշխանությունները օգտագործում են իշահ իրենց պետությունների և ոչ այ ժողովրդի և Հայաստանի համար։ Այստեղ երևի թե պարոն Պապյանին խնդրենք, վավերացում եղել է։ Նախ, ինչ բան է միջազգային պայմանագիր, սա շատ կարևոր է այստեղից պիտան, որ ամրագրած է Վիեննայի կոնվենցիայի 65 թվականի փաստաթղթի երկրորդ հոդվածը, պայմանագիրը դա գրավոր համաձայնությունն է միջազգային իրավունքի սուբյեկտների միջև, այսինքն կնքելու պայն կողմերը պիտի լինեն ճանաչված պետության, օրինական ներկայացուցիչ,
օրինական իշխանության լիազոր ներկայացուցիչներ։ Հիմա Մոսկվայի պայմանագիրը դուք էլ ասացիք, Քելենին Քեմալական, կնքվել է 21 թվականին բոլշևիկյան իշխանության կողմից։ Բոլշևիկները այդ ժամանակ դեռևս չէին ներկայացնում օրինապես ռուսական իշխանությունը, սա շատ կարևոր է, նույնը Քեմալականները։ Եվ պիտի ասեմ, որ այս սկզբի հարցն ամենակարևորը, բայց քանի որ կան, արդեն պարոն Անտոնովը նշեց, տարբեր տեսակետներ, հարյուրամյակի վերաբերյալ, որ գոյություն ունի, ես չեմ տեսել, իբր գոյություն ունի հավելվածներ եւ այլն, եւ պարոն Անտոնովի եւ մեր համախոհների հայցադիմի մեջ արդեն դատարանին կետերից մեկը հենց բնագրի տրամադրումն է Մոսկվայի պայմանագրի եւ ամբողջ փաթեթի, սա շատ կարեւոր է հստակեցնելու, առ որպեսզի մենք վերջնականապես իմանանք նախ բնօրինակը ինչպիսին է, արդյոք այդ տպագրած տարբերակը, որը շրջանառության մեջ համապատասխանում է բնօրինակին, որովհետև գիտեք շատ հաճախ լինում է բնօրինակից դուրս են թողնում մի քանի բառեր, ես մասնավորապես Սևրի պայմանագրի առումով գիտեմ եւ իմաստը փոխում է, սա շատ կարեւոր հանգամանք է բնօրինակի, եւ եթե կան հավելվածներ արդյոք, սա եւս շատ կարևոր հանգամանք է։ Այս հարցը արխիվներում մենք չենք կարող դա գնալ եւ արխիվից ստանալ, ցավոք սրտի պարզապես այսպես գնա ռուսական արխիվ եւ ասել տվեք Մոսկվայի պայմանագիրը, այդ կան հեշտ չի, դրա համար էլ դատարանի միջոցով են դիմել եւ հույս ունենք, դեռևս իհարկե վերջնական վճիռ չկա, հույս ունենք, որ դա կտրամադրվի։ Պարոն Անտոնով շարունակում եք։ Ստացակ Լավրովից պատասխան, որը ձեզ չբավարարեց եւ դա ձեզ իրավունք տվեց դիմելու դատարան, որքան ես հասկացա ձեր շարադրանքից։ Այո, այո, համաձայն ռուսական օրենքներին։ Այո։ Եվ դուք դիմեցիք դատարան։ Մենք դիմեցինք դատարան նույն հարցով։ Չի բավարարում մեզ ձեր տված պատասխանը, քանի որ եւ պրեզիդենտը եւ երկու մյուս իշխանության ճյուղերը գրել են, որ այդ հարցերը հարցերում իրավասու եք դուք, խնդրում ենք դատարանի միջոցով մեզ տվեք ամբողջական պատասխան, ճիշտ պատասխան, ամբողջական, որպեսզի մենք հասկանանք, որտեղ շատ բան չի հասկացում ձեր պատասխանից։ Եվ երկար ձգձգումներից հետո Արաչիացյանի Մոսկվայի շրջանային դատարանը, Արաչիացյանի մեզ պատասխանեց միայն կարևոր մասը, որ Արաչիացյանի դատարանը իրավասու չէ մեր միջազգային հարաբերությունները վերագրվող պայմանագրերի քննարկում եւ ուսումնասիրություն, որի համար մեզ մերժում է։ Դե բնականաբար իմանալով, ունենալով մեզ փորձ դատական օրգանների հետ աշխատանքի, մենք դիմեցինք երկրորդ դատարանը, Մոսկվայի քաղաքային դատարան, դա կոչվում է ապելյացիոն ինստանցիա։ Ապելյացիոն ինստանցիան նույնպես ասեց, դա մեր իրավասության հարցը չէ, դա ավելի բարձր մակարդակի հարց է, մենք էլ չենք կարող քննարկել, մենք ձեզ մերժում ենք։ Բնականաբար, քանի որ գնում ենք օրենքով, մենք երկու դատարանին դիմենք։ Երկու մերժում ստանալուց հետո շարունակում եք։ Դա, այսպես ասած, ձեր ասած Սիբիրի նակիշների բնավորությունն է։ Մենք դիմեցինք ավելի բարձր կասացիոն ինստանցիան եւ սպասելով, որ կարող է մերժում ստանանք, մենք ի զարմանս մեզ ստացանք դրական պատասխան։ Կասացիոն դատարանը, որը բարձագույն դատարանն է, ասեց առաջի ապելյացիոնի եւ առաջի դատարաններին, ուղղակի ցույցում տվեց, դուք սխալ եք նայել հարցը, դուք լուրջ քննարկեք այդ հարցը, հարցադրումները շատ ճիշտ են, տեղին են, դուք մակերեսորեն նայեք, ուղարկում ենք առաջի Ազյան, որպեսզի հարցը ստանա ստեյության քննարկում եւ որոշում։ Սա արդեն հեղափոխություն է ես համարում, պարոն Պապյան, համաձայն եք։ Միայն այն, որ այդ հայցը ընդունվեց իվարույթ, այն էլ այդպիսի ձևակերպմամբ, որ պետք է քննարկվի, հարցի քննարկումը արդեն, կարծում եմ, որ կարևոր է։ Հարցի բովանդակային քննարկումը, որովհետև դա կարելի է հետագայում եւս անկախ անգամ, ահա շարունակեք դուք։ Այո, սա շատ կարևոր է, որովհետև անկախ թե վերջնական վճիռը ինչպիսին կլինի,
da mes hnaravorutyun qta sharunakelu arten rusakani dashtutyan tataranneris durs hartsik hnarkuma menk iharke derevs maramasnere kmtatsenk te vor chanaparov mijazgayin vor dataranov gnal ban bats sa arten hnaravorutyun a talis vortev dimelu hamar vorve mijazgayin datarani kam karuytsi gitek nakhapayman ka piti spares petutyan nersum datakan voch gorvort gortsntatsa sa karevor e yekrort e et kasatsionni sud e vor Barcaguine, este Ican, Ian Smot, Vecrabecna, te vedea când ce ne vor da Vecrabecna, ca să da, care vor da. Este Ican sa Hansdarara Canez Bachvel. E Artenis, Lavrovi, Iravacan, Arcele, Hortacane, Tataranum, Nergat, nume Rusastani, Argorsna, Hararuciune. Sa Eves care vor da. Ev Nerang, Verselen, Mergorț în Kerneri, Paron Antonovna, Paron Ruben Kiriakosyan, Nairia Baniev, Ailot Svoronk, Espes, Kamavoruțan, Piercar, Talinere, Suguțan, Pașhatumen, Naranj Jankeri și Norif, Nergațvați, Patetka. Patetii meci masa ca zom Naiev, im voroș Hodvațner, voroș Grevațner, etam voroș. Vorbesc pastarkner, ha? Ai, ori te pidi knarkvi, ori te vede pastarkner, ca meng Naiev, knarkelenk miasnabar, te inci ketere, inci pisi himna vorum. Ներ պիտի ունենան, որովհետև ես իհարկե կարևորը վերաբերմունքն է, որտեղ այնտեղ կարող հարց հետևյալ լինի, պատասխանը, որ գիտեք, պայմանագիրը կամ գործում է, կամ չի գործում, կամ բան, բայց այն, որ դիրքորոշում արտահայտվի, այդ արդեն մեզ համար շատ-շատ կարևոր է այդ հարցով, մյուս կողմից կա նաև ածանցյալ օգուտներ, ես նշեցի օրինակ, դրանցից մեկը բնագրերի ստացումն է բնօրինակների ստացումը, որը շատ կարևոր է։ Այո, եւ մի շարք այլ հարցեր կան այնտեղ դրված, կապված նաեւ Կարսի պայմանագրի հետ, որտեղ ճիշտ է քննարկվում է Մոսկվայի պայմանագիրը, որտեղ Ռուսաստանն է մարսկանում, բայց քան որ Կարսի պայմանագիրը ածանցյալ է Մոսկվայի պայմանագրից, դա եւս առնչվում է։ Եվ այստեղ շատ կարևոր է, սա արդիական հարց է այսօրվա, ես կասեի հրատապ, շատերը կարող ասեն, դե էլի գնացին 100 տարվա խորք, չէ, այսօր քնարկվում է Հայաստանի Հանրապետության սահմանների դելիմիտացիայի եւ դեմարկացիայի հարցերը։ Նախիջևանի տարածքը Հայաստանից օտարվել է հենց Մոսկվայի պայմանագրով, եւ սա շատ կարեւոր է, ինչքանով այդ գործընթացը եղել օրինական միջազգային իրավունքի տեսակետից, այդ ժամանակվա սովետական իրավունքի տեսակետից։ Ես ուզում եմ հիշեցնել մեր հեռուստադիտողներին, որ խոսքը վերաբերում է 21 թվականի մարտ եւ դեկտեմբեր ամիսներին, այն ժամանակ, որ սովետական Հայաստանը դեռևս մաս չէր կազմում սովետական միության, հետևաբար սովետական միությունը կամ Ռուսաստանը, չկար սովետական միություն, Ռուսաստանը չէր կարող այս հարցերը ինքը լուծել։ Եվ այս ամբողջը առաջին անգամ ըստ իմ իմացածով, ես չեմ հիշում, որ ռուսական որևէ դատարան նման հարցի անդրադարձած լինի, եւ ասում եմ, առաջին նիստը, առաջի դատարան լսումը արդեն եղել է, երկրորդը նախատեսվում է նոյեմբերի կեսերին, 15-ին։ Պարոն Անտոնով, առաջին դատավարությունը ամսի 10-ին, որքան։ Հա, հոկտեմբերի 10-ին տեղ ունեցավ առաջին դատավարությունը, մենք մասնակցեցինք 3 ընկերներով, ես որպես հայցատեր, իրավաբանը եւ մեկ քաղաքագետ, հիմնականում մասնակցեցինք 2 հոգի։ Առաջի ներկա էր արտաքին գործերի նախարարությունից Լավրովի խորհրդական գլխավոր իրավաբանը, Միդի Դավերնից, հա, Լիազորագրով ներկայացավ, եւ դատարանը շատ անմիջապես սկսեց հաշվի առնելով որոշումը, կասացիոն ինստանցիայի որոշեց Վճռաբեկ դատարանի լուրջ նայել այդ հարցերին, եւ թույլ տվեց, որպեսզի մենք ներկայացնենք բոլոր մեր լրացուցիչ ինֆորմացիան, որոնք մեզ ունեն, մեր մոտ կա, որոնք մեզ դնում են շփոթության մեջ եւ հակասություններ են ստեղծում, որովհետեւ մեկ գիտնական գրում է մի բան, մյուսը, եւ երբ որ մենք համեմատում ենք այդ տեսակետները կախված եւ Մոսկվա եւ Կարսի պայմանագրերի, տեսնում ենք, որ պատասխանի հետ միտի չի համապատասխանում։ Դատարանը բարի դրացիորեն մեր բոլոր առաջարկությունները ընդունեց,
մեկ բացի մեկ առաջարկությունից, խնդրանքից, որ բնօրինակները ներկայացնել, դա չհամաձայնվեց արտաքին գործերի նախարարության իրավաբանը, ասելով՝ թույլ տվեք մեկ ամիս ձգեք, մենք հարցերը ուսումնասիրենք, մենք էլ ելնելով իրավիճակից դուրս մտնենք այս հարցի։ Դա նախնական լսում էր, ինչ որ դա նախնական լսումն էր, այո։ Ելնելով դրանից, նոյեմբերի 15-ին նշանակված է հարցի ուսումնասիրությունը ըստ էությամբ, և սպասում ենք, որպեսզի միդը իրեն ամբողջ մեր բոլոր հայցերին կգա արդեն լուրջ կամ հակաճառելով կամ որոշ տեղեր մեզ պարզաբանություններ մտցնելով, և հարցի լուծումը այդ հաջորդ նիստը կլինի ըստ էությամբ, և մեզ թվում է, որ երևի կանցնենք, համոզված չենք, որ առաջի դատական պրոցեսի, այսինքն այո, դատական պրոցեսը արդեն կլինի ամսի 15-ին։ Պարոն Պապյան, հիմա հարցս ձեզ, փաստաթղթային բազա ունենք թե չունենք, և հիմնական պահանջը այնուամենայնիվ կամ ձեր հիմնական փաստարկը որն է, եկեք մի հատ ինչ ուժ ունի, ինչ զենք ունի փաստաբանական թևը։ Դե մեր հիմնական պահանջը այն է, որպիսի դատավճրով ճանաչվի, որ այդ ժամանակահատվածում Ռուսաստանի Դաշնությունը իրավունք չուներ միջպետական պայմանագրով լուծելու, որոշելու Հայաստանի Հանրապետության սահմանների հարցը 21 թվականին, եթե ընդունենք մինչև իսկ որ, այսինքն այդ ժամանակ Հայաստանը, այսինքն առան ձին միավոր էր, հետևաբար նման լիազորություն չկար Մոսկվայի հետ հարցը քննելու։ Մյուսը նաև, որ Կարսի պայմանագիրը, թեև Հայաստանի Հանրապետության ստորագրությունը կա դրա տակ, կամ Սովետական Հայաստանի ավելի ճիշտ, իսկ դա արդեն վիճելի արծա, դապես Սովետական Հայաստանի կարգավիճակ արծա, այնուհանդերձ դա ածանցվում է Մոսկվայի պայմանագրի 15-րդ հոդվածից, այսինքն Մոսկվայի պայմանագրի կարգավիճակից կածանցվի նաև Կարսի պայմանագրի հարցը, իսկ սրանք այսօր շատ կարևոր արդիական հարցեր են, որովհետև ի վերջո գոնե Հայաստանի հարավային և արևմտյան սահմանների մասով դա որոշված է այդ փաստաթղթերով ըստ ոմանց։ Ես իհարկե Ուլսն իրավարար վճրի կողմնակից եմ, և սա ըստ էության առաջի քայլն է նաև դեպի այդ վճիռը, որովհետև եկեք հստակ հասկանանք, որ երբ որ այդ վճիռը սկսի քնարկվել արդարադատության դատարանում, միջազգային դատարանում, իսկ այն ինչ որ ՄԱԿ-ի դատարան են ասում, մեր դեմ այս փաստաթղթերը հանելու են, չէ՞, ասելու են, որ գիտեք, Հայաստանի Հանրապետությունը հրաժարվել է այդ իրավարար վճռից, չգիտեմ մյուսից, Մոսկվայի պայմանագրով, Կարսի պայմանագրով, ինչպես երբեմն գրվում է սովետահայ պատմագրության կողմից։ Դա այն է, ինչ արտգործնախարարությունը ասելու է։ Գիտենք ինքը ինչ կասի, ես չեմ կարծում, ինչ եք ենթադրում, ինչ է ասելու։ Ես ենթադրում եմ, որ արտգործնախարարությունը այնտեղ խելամիտ մարդիկ են, իրենք չեն ասելու, որ Մոսկվայի ու Կարսի պայմանագիրը ուժի մեջ է, որտեվ իրենք հասկան, որ դա ուժի մեջ չէ առաջին հերթին, որտեվ Վենայի կոնվենցիայի կապ չունի քաղաքական հայտարարությունների, իրավական հայտարարություններից մի քիչ տարբեր են, էլի իրավաբանները քննարկում են այլ կողմից։ Վենայի կոնվենցիայի 53-րդ հոդվածը հստակ ասում է, որ եթե պայմանագիրը ստորագրման պահին խախտել է յուս կողմերը, այսինքն հիմնարար սկզբունքները միջազգային իրավունքի, ապա կնքման պահից առ ոչինչ է։ Եվ ես կարծում եմ, որ սովետական Ռուսաստանում էլ սա հասկացել են, և պատահական չի, որ 24 թվականին փետրվարին, երբ որ Թուրքիան ճանաչվեց որպես հանրապետություն, 25 թվականի դեկտեմբերին արդեն ճանաչված սովետական միությունը և ճանաչված Թուրքիայի Հանրապետությունը ստորագրեցին մեկ այլ պայմանագիր, հենց սա է 20 տարով պայմանագիր, որով ըստ էության վերահաստատեցին են ինչ որ կար Մոսկվայի պայմանագրի մեջ, բայց հենց սա էր, եթե Մոսկվայի պայմանագիրեն դիտակցեին 25 թվականին գործող և օրինական, կարիք չէր լինի դրա, ոնց ասած, վերահաստատումը 25 թվականի դեկտեմբերի 17-ին։ Այստեղ մեկ ուրիշ հարց կա, շատերը գիտեն, որ 45 թվականին այն ժամանակ մտադրություն կար, սովետական միությունը ուզում էր մտնել Թուրքիա և ազատագրեր հայաստանյան տարածքները, որպեսզի դա աներ, սովետական միությունը չեղարկեց բոլոր իրավական խոչընդոտները,
այդ թվում նշած ես 25 թվականի պայմանագիրը, սովետաթուրքական պայմանագիրը, բայց Մոսկվայի պայմանագրին չանդրադարձավ, ինչու չանդրադարձավ, որտեվ հենց այդ ժամանակ հստակ հասկանալի էր, որ Մոսկվայի պայմանագիրն արդեն հենց 25 թվականի պայմանագրով փոխարինվել է 25 թվականի պայմանագրով եւ չեղարկելով 25 թվականի պայմանագիրը ստեցան Մոսկվայի պայմանագիրը։ Դա մենք ակնկալում ենք, որ արտգործնախարարությունը կտա ընդհանուր պատասխան, այսպես ասենք, կաշխատի երկու կողմերին էլ բավարարել, ամեն պարակային, այսինքն երկու կողմից նկատնեմ, մեղավորություն չստանձնել, ասելով, որ դա կատարված իրողություն է եւ այլն, բան, բայց միևնույն ժամանակ դա մեր առջև դուռ եւ հնարավորություն կբացի, իրենք չեն պնդի, որ դա միանշանակ ուժի մեջ է, դա արդեն բավականին լավ է մեզ համար, ի տարբերություն շատ շատերի անգամ Հայաստանում, եւ նաեւ դա հնարավորություն կբացի հարցի հետագա քննարկման այլ ածյալներին։ Պարոն Պապյան, 1925 թվականի պայմանագրի ճակատագիրը ինչպիսին է այսօր։ Այն չեղարկված է, այն չեղարկվել է 1945 թվականին, եւ ես կարծում եմ այդ 20 շփոթությունը, որ 45 թվականին Մոսկվայի պայմանագիրը չեղարկվել է, շփոթությունը հիմնականում գալիս է այդ 25 թվականի պայմանագրից, այն չեղարկված է, եւ ըստ էության, գիտեք, այսպես է, նույն հարցին վերաբերող երկու պայմանագրերից ուժի մեջ է լինում ժամանակով հաջորդը, այսինքն այդպես շատ հաճախ է լինում, երբ որ բայց փաստաթղթերում նշված է, որ մեկը մյուսի ոնց որ ամրագրումն է կամ չէ, նշված չի եւ չերել կարող, որ դեռ կրկնում եմ, որտեղ Մոսկվայի պայմանագիրը արդեն ընկալվում էր այդ ժամանակ անօրինական, այստեղ շատ կարեւոր է մեզ համար, շատ կարեւոր է նա ոչ այդքան դենոնսացիան, ինչպես պահանջվա, որտեղ որպես այդպեսին չեն անելու, այլ քաղաքական իրավական դիրքորոշումը, սա է հարցը, որտեվ դենոնսացիայի գործառույթը դա խորհրդարանի, նախագահի գործառույթն է, եւ չես կարող դենոնսացիայի ընդարկել մի բան, որը ի սկզբանե իմ համոզմամբ եղել է անօրինական։ Բայց տեսեք, հայցի մեջ այո նշված է «не продлевать», չը երկարա այո, պարոն Անտոնովը դրա մասին նշեց, որտեվ դա պայմանավորված էր այն հանգամանքով, որ կա գրականության մեջ այն միտքը, որ Մոսկվայի պայմանագիրը ունի հավելված, որտեղ ժամանակային սահմանափակում կա 100 տարի, եւ այստեղ եթե դուք նայում եք, այս միտքը նայեր, որ 100-ամյակը լրանում է այդ 21 թվականի մարտի 16-ին, եւ եթե ընդունենք, որ այդ ենթադրությունը ճիշտ է, հնարավոր է երկարաձգվել, դրա համար էլ մինչեւ մարտի 16-ը իրենք դիմել են նաեւ այդ պահանջով։ Սովորաբար նման պայմանագրերում լինում է կամ, ասենք ձեր ասած, ժամանակի սահմանափակում կամ 100 տարի, կամ երկարացվում է, եթե կողմերից մեկը չի դադարեցնում, չգիտեմ, եթե չի կանչում իր ստորագրությունը։ Այսինքն դուք ենթադրում եք, որ հավելվածներում դուք կգտնեք ինչ-որ այդպիսի բան։ Ես նորից եմ գրկում, քանի որ կա այդ շրջանառության մեջ այն միտքը, որ կան հավելվածներ, բայց որևէ մեկ այդ հավելվածները չի տեսել, դրա համար էլ հայցի մեջ նա կա պահանջ նաև ներկայացնելու ամբողջական փաթեթ, այսինքն բնօրինակը, որպեսզի հասկանանք, կա թե չկա։ Եթե կա այդ նշանակումը 100 տարի սահմանափակում, եթե նշված է, ինքստինքյան արդեն ժամկետը լրանում է եւ երկարաձգում չկա, դրա համար էլ պահանջել եւ խնդրել են չերկարաձգել, իսկ եթե չկա, վերջնականապես մենք պարզաբանում ենք, ասում ենք նման բան գոյություն չունի, պարզապես դա եղել է ենթադրություն։ Պարոն Անտոնով, ով է ներկայացնում դատարանում դիրքորոշումը, հայցը ներկայացնողի, դուք սովորաբար համաձայն դատական օրենքների գործառության հայցորն ինքն է ներկայացնում, այսինքն իմ ահա այստեղ դուք գիրք եք ներկայացրել եւ երևի թե դուք ասեք այստեղ ինչ փաստաթղթեր եք դուք ինչ փաստաթղթերի համալրում կա այստեղ հիմնական փաստաթղթերը կարծիքներն են առաջի էջում բոլոր մեծ այսպես ասած հեղինակավոր մարդկանց սկսած 15 թվականին, երբ որ Ամերիկայի Միացյալ Նահանգների արտաքին գործերի նախարարի Ջոն Կիրակոսյանի, բոլորդ գիտեք, որին ես պատիվ եմ ունեցել լինել իրեն ուսանողը եւ հետագայում ավարտելուց հետո լինել ընկերություն անել իրեն հետ, Յուրի Բարսեղևի կարծիքը
Stalini, care gândește Aruța Sunyani, Levon Eirimjani, mer academic academiacan nergațișnir Ruben Safrasiani, Karine Gheorghiani, Moscovai vor bolor masnacțelen, mer մեր Նադեին Ռայևսկին, որը բոլոր մեր սիմպոզիումներին մասնակցում է եւ բարեկամություն է անում մեր հետ, Ալեքսանդր Սվարանցը, Սուրեն Այվազյանի, Գայանե Մախմուրյանի, Աշոտ Միլկունյանի, Կոնստանտին Զատուլինի, որը մեր մեծ ռուսահայերի միության մեծ բարեկամն է, Վաղարշակ Պիլոսյանի երկրամասի եւ Ստանիսլավ Տարասովի կարծիքները, որոնք պարզ մեզ բացատրում են, որ ժամանակն է, որ այդ հարցի վիճաբաններություններին վերջ դնել և ստանալ վերջակետ, իսկ վերջակետը որն է ճիշտ, որը ճիշտ չէ, դնում է դատական որոշումը։ Պարոն Պապյան, սա քաղաքական որոշում է լինելու դատարանի կողմից, թե ձեզ թվում է, որ կարող է իրավական, այսպես մաքուր իրավական տրամաբանության մեջ ընդհանա դատավարությունը։ Խորքի մեջ ընդհանուր առմամբ դառնել է իրավական, որովհետև որոշումները պիտի կայացվեն հղումներ կատարելով իրավական օրենքների, սկզբունքների եւ այլն։ Միանշանակ որ առավելապես իրավական է, բայց ասել որ որևէ քաղաքական երանգ չի լինելու, չեմ կարող, որովհետև ամեն մարդ դատավոր ինքը եւս մարդ է եւ ինքը ունի իր համոզումները եւ այլն, եւ ամենաանկախ դատարանն էլ ունի որոշակի քաղաքական ազդեցություն։ Հիմա մենք կարծում ենք, որ պահը հարմար պահ է այդ առումով հարմար պահը, որտեղ հարցը արդիականանում է, ես արդեն նշեցի, քանի որ Հայաստանի սահմանների հարցը քննարկման հարց է, բանակցությունների հարց է դառել, իսկ դրա հիմքում դրված է այս Մոսկվա եւ Կարսի պայմանագրերը եւ իրավարար վճռնու սևրի պայմանագիրը, այս հարցերը դատարանում քննարկելը մեզ ամեն պարագային նոր հնարավորություններ է տալու։ Դուք թվարկեցիք եւ Ստալինի անունը տվեցիք, այն նշանակ ստացեց, եւ ես նորից նայեցի, թե դուք ինչ հետաքրքիր մեջբերում եք բերել, եթե կարելի ես ընթերցեմ դա միանգամից թարգմանելով հայերեն, եւ այսպես Ստալինը ասել է, պետք էր տալ Հայաստանը թուրքերին, որպեսզի թուրքերը գան դեպի սոցիալիզմ, 3 ամսից հետո ամբողջ Թուրքիան դառնում է սովետական խորհրդային, Կեցե Մուստաֆան, գրել է Ստալինը, նա սոցիալիզմի կողմնակից է, իսկ դուք հայ ինտերնացիոնալիստներ եք, հա, հայերը ինտերնացիոնալիստներ եք, մի հատ նայեք, քանիսն են ձեր մեջ բոլշևիկներ, մեկնաբան ինչու է հենց այդ մեջբերումը բերել, այո ասեմ, բոլորի համար էլ պարզ է, որ մեկ դար առաջ հայերը եղել են կրթված շրջապատի համեմատ ամենակրթված ժողովուրդները, ամենաինտելիգենտ ժողովուրդները, եւ քանի որ ինտելիգենտ, բնականաբար ինտելիգենտները լինում են ազատասեր, ազատ մարդիկ, իսկ շրջապատում ապրողները բնականաբար քոչվոր, եկած, մյուս, եւ Ստալինը լինելով բոլշևիկյան կուսակցության ղեկավարներից մեկը կամ ղեկավարը, նրանց առաջին հերթին պետք էր իշխանությունը պահպանել, իշխանությունը պահելու համար նրանց անգրագետ մասը էր պետք։ Հայերը խանգարում էին իրանց իշխանության հաստատման և պահպանման համար, և այդ մեջբերումով ես ուզեցի ցույց տալ նաև ինչու համար հայերը ընկան բոլոր երկրների հարվածի տակ, լինելով առաջատար։ Այո, ես ավելացնեմ հետևյալ պատմական իրողությունը, սա 21 թվականն է, այսինքն փորձը Եվրոպայում հեղափոխություն կատարելու ձախողվել էր, հիշենք Գերմանիայում էր փորձարվել այդ Ռոզա Լուքսեմբուրգ, Կարլ Լիբկնեխտ, Բելակունը Հունգարիայում փորձեց, չստացվեց, իսկ այն ժամանակ տիրում էր, եւ այս գաղափարը 1927 թիվն է եղել, համաշխարային հեղափոխության հաղթանակի գաղափարը, մեկ երկրում սոցիալիզմի կառուցման գաղափարը, դա հետո է եկել, դա Ստալինյան 27 թվականից հետո, հիմա քանի որ չստացվեց Եվրոպայում այդ սոցիալիզմի արտահանումը,
քաղաքական որոշումներ դա անել իսլամական աշխարհում, իսլամական աշխարհի միջոցով պատահական չէր 20 թվականի սեպտեմբերին Բաքվի արևելքի ժողովրդների այդ համագումարը, որտեղ թուրքերը հեղափոխական էին, անգամ Էնվեր հեղափոխականները ներկայացում եւ այլն։ Եվ ստացվեց մի բան, որ բոլշևիկները սկսեցին եւ Ստալինը սկսեցին ընկալել թուրքերին որպես հիմնական գործիք համաշխարհային հեղափոխության։ Հիմա ոնց պիտի սիրաշահեին, բնականաբար պիտի այսա, որ տվեք, դուք ինտերնացիոնալիստ եք, դուք բոլշևիկ եք, ասենք հայկական բոլշևիկ չեք, հենց այդ արդյունքը։ Չեն հակառակը բոլշևիկ եք, բոլշևիկ։ Հենց այսա պասմատրիցի սկոլկա սիզիվաս բոլշևիկով։ Ինքը ասում է, տեսեք, ինչքան բոլշևիկ ունեք։ Ինքը ասում է, որ դուք, նայեք, 88 թվականին ես լավ հիշում եմ, որ ես Ղարաբաղյան շարժումը սկսեց, մեզ ասում էին, դե դուք հասկացող եք, դուք կիրթ ժողովուրդ եք, դուք այս ամբողջը կընկալեք, այ նրանք չեն հասկանում, նրանք Սումգայիթ կանեն, Բաքու կանեն։ Նույն բանը եղել է 21 թվականին, այսինքն հարցը հետևյալն է, եթե թարգմանենք, դուք հայեր եք, հանուն համաշխարհային հեղափոխության, հանուն ինտերնացիոնալիզմի, զոհաբերեք ձեր շահերը, ձեր հողը, ձեր երկիրը, որը ցավոք սրտի այդպես էլ եղավ։ Բայց այս այս խնդիրը նա է, այս մեջբերման կարևորությունն այն է, որ նախ չէ տալիս քաղաքական նպատակամղվածություն, ինչու են դա տվել, այո, որ երկրորդը ստեղծեց ասում է, որ ի վերջո թուրքերը խաբեցին, ասեն Հայաստանը եղավ սոցիալիստական, իսկ 3 ամիս հետո Թուրքիան դառնալու է խորտային։ Դա իրենք էլ էին մտածում, իսկ եթե այս սխալները չանեն եւ լիներ մեծ Հայաստան, այդ մեծ Հայաստան չկա, մեծ սոցիալիստական Հայաստան, չէ՞, այն ժամանակ սոցիալիզմի մեջ մենք ինչու բերեցինք այս մեջբերումը Ստալինի, հասկացանք ինչ պայմաններով եւ ինչի համար է այդ պայմանագիրը, ինչ պայմաններում է ստորագրվել եւ ընդունվել այդ պայմանագիրը։ Պարոն Պապյան, եկեք նայենք այսօր, էլի քաղաքական որոշում մի տրամաբանության մեջ ենք ուզում դիտարկել, այ խափվեցին, տեսեք 3 ամիս հետո իհարկե Թուրքիան չդարձավ սովետական եւ ոչ մի բան չարեց, այսօր Ռուսաստանին եվս պետք է նման պայմանագրով կապվել Թուրքիայի հետ, այսինքն պահել այդ պայմանագիրը, նա այսօր կգնա այդ պայմանագրի դադարեցման։ Եթե շահերի տեսանկյունից ենք նայում, այո, այսօր ցավոք սրտի Ռուսաստանի եւ Թուրքիայի շահերը համընկնում են շահերի տեսանկյունից, երկուսն էլ արևմուտքի նկատմամբ դիմակայության մեջ են, եւ Ռուսաստանը Թուրքիան դիտարկում է որպես դաշնակից կամ հնարավոր դաշնակից, Աստանայում էլ Պուտինի վերջի են միտքը, որ Թուրքիայի միջոցով գազ արտահանեն, խաբ սարքենք, դրա վկայությունն է։ Բայց այս ամբողջը ի տարբերություն 21 թվականի չեմ կարծում նման ձևով փաստաթղթավորվի, որտեղ ժամանակները փոխվել են, Թուրքիան ինքը դրան չի գնա, որտեվ ինքը հասկանում է, որ նման փաստաթուղթի համար խնդիրներ կառաջացնի։ Ես կարծում եմ, որ Ռուսաստանի ներկա դիրքորոշումը հետևյալն է, որ քաղաքական առումով իրենք եւ տնտեսական առումով ձգտում են մերձենալ Թուրքիայի հետ, բայց միևնույն ժամանակ իրենք ի տարբերություն 21 թվի չեն ուզում վերջնականապես փակել բոլոր հնարավորությունները, եւ սա հասկանում են, որ իրենց ձեռքին լրացուցիչ լծակ կլինի Թուրքիայի վրա, եթե Թուրքիան սկսի այսպես ասած խաղեր տալ, իրենք այս լծակը կօգտագործեն։ Այլ կերպ ասած, դատարանում իրենք ոչ այո կստանան, ոչ կստանան, բայց կունենան այդ լծակը, այդ խաղակարտը կունենա Ռուսաստանը, որ Թուրքիային միշտ էլ կարող է ասել, տես, պահ եկած պահին ես կարող եմ սա դադարեցնել։ Ես մի պատմական իրադարձություն հիշեցնեմ ձեզ, 45 թվականին, որ վկայակոչեցի, որ ուզում են սովետական զորքերը մտնեին Թուրքիա, ինչպես արվեց դա։ Իզվեստիամ վրացի գիտնականները բնականաբար այս հանձնարարությամբ հոդված տպվեց, այո, բանը Ստալինն ասեց, որ մեր վրացի եւ հայ եղբայրները եւ ոնց ասած վատ են զգում, քանի որ իրենք դուժել են եւ այլն, այսինքն ներքևից եկավ նախաձեռնություն ու մենք տեր ենք կանգնում այդ մարդկանց պահանջներին եւ պիտի արդարորեն շտկվի սահմանը եւ այլն, այսինքն Հայաստանի եւ Վրաստանի պահանջը դիտարկվեց որպես լծակ Թուրքիայի դեմ այդ ժամանակ։ Հիմա Ռուսաստանի քաղաքացիները, պարոն Անտոնովը, պարոն Կիրակոսյանը եւ մյուսները, որ դիմել են, իրանք Ռուսաստանի քաղաքացի են։ Եվ սանով ես ինչի եմ կարծում, որ հիմա վերցրեցին եւ բան, որովհետեւ Ռուսաստանում հասկանում են, որ Թուրքիան
վստահելի գործընկեր չի։ Այդ ըմբռնումը կա։ Այսպես ասենք, կան դաշնակիցներ եւ կան պատեապահ դաշնակիցներ։ Այսօր Թուրքիան զուտ այդ իրավիճականային դաշնակից է Ռուսաստանի համար։ Բայց եթե Ռուսաստանում իսկ ինձ թվում է հատկապես արտգործնախարարություն կան խելոք մարդիկ, իրենք հասկանում են, որ երկարատև առումով ավելի տևական իրենք խնդիրներ են ունենալու Թուրքիայի հետ, դրա համար իրենք այսօր կարող է դատարանում կերտեն որոշակի գործիքներ, որոնք հետո իրանք օգտագործեն նույն Թուրքիայի դեմ։ Այստեղ շայրը մեր կհամընկնի։ Թուրքը դա երկու բառ ասեմ հետո։ Ինչը խթանեց մեզ, որպեսզի գնանք այս ճանապարով, հիշում եք 2016 թվականին թուրքերը խփեցին ռուսական ինքնաթիռը եւ նույն տարին սպանեցին դեսպանին Ռուսաստանի, որը արտարուց պատմություն էր, որին անմիջապես հետևեց երկու Ռուսաստանի պատգամավորների, դումայի պատգամավորների Ռաշկինի եւ Օբուխովի առաջարկը, նույնպես պրեզիդենտին եւ Լավրովին դենոնսացնել այս պայմանագրերը եւ իմացանք ինչ դեր ունեն իրենց զինանոցում այս պայմանագրերը, այսինքն այս զինանոցից օգտվում են բոլորը եւ ինչ հետեւեց 6 ամիս Թուրքիայի Էրդոգանը ներողություն չէր խնդրում եւ նույնիսկ չէր շփվում այս հարցի բարձրացումից հետո նա վազեց Մոսկվա եւ ներողություն խնդրեց այսինքն այս քարտը մենք է քաղաքական հարցերի լուծման համար նաև հայ-ռուսական հարաբերությունների մեջ, որը այսօր շատ կարևորում է այս պահին ամեն դեպս Ռուսաստանը։ Իսկ չեք սպասում այսպիսի պատասխան, ասենք թե, եւ պարոն Պապյանն էլ գուցե պատասխանի եւ ձեզ էլ եմ ուղում այս հարցը, որ Ռուսաստանի արտգործնախարարությունը գա ասի պայմանագիրը կնքողները ունեն իրենց օրինակները, դուք իզուր եք դիմել Ռուսաստանի արտգործնախարարություն, գնացեք դիմեք ձեր ատյանները եւ ձեր արխիվներից անեք այն, ինչ ձեզ հետաքրքրում է։ Մեզ մոտ դա գաղտնի, չգիտեմ կամ չեմ, ամինչ, մեր օրինակը դա մեր օրինակն է։ Գներեք, նայեք, այդ ասածը բնօրինակը դա հիմնական հայցը չի։ Դա ասենք այն հայցի կետերից մեկն է եւ ոչ բնականա ամենակարևորը։ Սա առաջինը, երկրորդը Մոսկվայի պայմանագիրը չկա հայաստանյան արխիվներում, որտեվ դա Ռուսաստանն է ստորագրել եւ ավելին անգամ Կարսի պայմանագիրը չկա, որտեվ Կարսի պայմանագիրը պահվում էր եւ կարծում եմ պահվում է ժամանակակար Զակավկասկայ ֆեդերացիա, որի կենտրոնը Թիֆլիսն էր եւ Թիֆլիսի արխիվներում է։ Սա շատ կարեւոր հարց է։ Հիմա Մոսկվայի պայմանագրով Ռեմ Կազանչյանն է հայ գիտնականներից լուսակի, նա էր երկար տարիներ զբաղվել, բայց քանի որ սովետական տարիության տարիներին շատ փակ էին, շատ գիտեք, ասենք ի տարբերություն նա ես երկու արխիվներում էր աշխատել։ Այո, բայց արտգործնախարարությունը դիազորությունն ունի, եթե դատարանը պարտավորեցնի արտգործնախարարությանը ներկայացնել բնօրինակները, արտգործնախարարությունը պարտավոր է դա անելու։ Սա շատ կարևոր հանգամանք է։ Այստեղ կարևորը որն է, որ արդեն խոսքը ոչ թե գիտաժողովների քննարկումն է, որի մասին պարոն Անտոնովն ասաց, որ բազմաթիվ անգամներ, սա արդեն դատաքնություն է հիմա տեղի ունենում եւ դատա վճիռը արդեն կատարման համար պարտավոր, եթե դատարանը պարտավորեցնի կողմին, այսինքն պատասխանող կողմը տվյալ արտգործնախարար, որ ներկայացրեք փաստաթղթերը, նա նրանք պիտի ներկայացնեն։ Ուրիշ ելք չեն նրա։ Ես հավանական եմ համարում, որ իրենք կներկայացնեն, ես էլ եմ ասում, ես հավանական եմ համարում, ես բացատրեցի ինչու, որ այնպիսի լծակի ստեղծում, որը Թուրքիայի վրա հավելյալ ճնշում լինի, դա կլինի հայերի միջոցով ինքնուրույնաբար, մեր միջոցով, թե դա կլինի բանի միջոցով, հենց ռուսական գործ, պիտի մի բանը հստակ հասկանանք, որ շատ հաճախ տարիներ շարունակ սովետական միությունը խրախուսում էր Սյուրքի կողմից նույն ցեղասպանության բարձրացման հարցը, որը լրացուցիչ լծակ էր ՆԱՏՕ-ի անդամ հանդիսացող Թուրքիայի վրա, դա իծ պատահական չի, եւ երբ որ նայում ենք, օրինակ, երբ որ 60-ական թվականներին Կասիգինի այստեղ Թուրքիա, մենք նայում ենք այդ ժամանակվա Սփյուռքի ակտիվությունը, դա ուժեղ ճնշում է, միշտ այդպես է եղել, այսինքն դրանք հիմա հարցը օգտագործվել ինչ որտեղ էլ շահարկվել է տարբեր երկրների կողմից, այսօր էլ է շահարկվում, մենք հասկանում ենք, չէ, եթե Միացյալ Նահանգների եւ Թուրքիայի հարաբերությունները չվատանային, Բայդենը չէր ճանաչի ցեղասպանությունը, կլներ հերթական խոստում ինչպես եղել է, եղավ։ Իրանք առաջնորդվում են եւ Ռուսաստանը, եւ
Միացյալ Նահանգներ բոլորը ունեն շահերով։ Պարզապես լինում են պահեր, որ այդ շահերը մեր շահերի հետ համընկնում են կամ մասամբ համընկնում են։ Եվ այդ ժամանակ պետք է օգտագործենք այդ պահը։ Դե հիմա սա է, պարոն Անտոնովը դա ասեց, հա, քանի որ այդ ժամանակ այդ սպանություն, օթանավ խփել հարմար պահեր, պահից օգտվելու, հիմա փորձում է սկսել է գործընթացը, հիմա էլ եթե կարող վերջնական արդյունքի ասնի, կլինի որ այս հարցում գոնե մենք ունենանք որոշակի աջակցություն, կրկնում եմ, հատկապես այն առումով, որ հարց հնարավոր կլինի միջազգային ատյաններում եւս քնարկելու։ Սա այն հարցներ, որը ես ուզում եի տալ, որով ամփոփենք։ Պարոն Անտոնով, ինչ մեծ ճանապարհ եք սկսել, ձեր ուժն ու երանդը կբավարարի երևի, թե, եւ ինչ եք սպասում, ասենք դուք ինչ եք ակնկալում այս ճանապարհին, ինչ դժվարությունները պարզ է, պատրաստ եք արդյոք, եւ հետագա ձեր քայլերը, ասենք ինչ պատասխան եք ակնկալում վատագույն տարբերակը պատասխանի, եւ դրանից հետո ինչ եք շարունակելու եք, պարզ է, դե մի անգամ չեք վերջացնի, ենթադրում եմ։ Վերջից սկսեմ, միանշանակ մենք շարունակելու ենք, մինչև ստանանք դատական վերջնական որոշումը, որը կլինի կանաչ ճանապարհ կամ դեպի միջազգային դատական ատյաններ կամ Ռուսաստանի դատական ատյանների որոշում կստանանք դրական։ Բայց իհարկե անցել ենք մեծ ճանապարհ, այդ մեզ ստիպել են ուսումնասիրելով մեծ հայերի, ասեցի Ջոն Կիրակոսյանի, Յուրի Բարսեղովի, որ Ռուսաստանների միության կազմում նրա օգնությամբ մեծ 5 հատորանոց գիրք է հրատարակել, հավաքել է բոլոր աշխարհի բոլոր արխիվների փաստաթղթերը, Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության, Ռուսաստանի պետական արխիվի թղթերը, Հռոմի Պապի արխիվի թղթերը, անգլական թագուհու արխիվի թղթերը, ամերիկյան դեսպանատների եւ բոլոր թղթերը, Ռուսաստանի հայերի միությունը նրա նախագահ Հրա Աբրամյանի ունենալով մեծ կապ եւ ներդնելով մեծ գումարներ, այդ ահռելի աշխատանքը արված է։ Մենք հիմնվեցինք հիմնականում Ջոն Կիրակոսյանի, Յուրի Բարսեղովի, Լևոն Էրեմջյանցի, որը ուսումնասիրել է եւ համարվում է միջազգային իրավունքի մեծ մասնագետ այդ ուղղությունով, եւ բոլոր սիմպոզիումներում մասնակցել են եւ ռուս եւ հայ մեծ գիտնականները։ Բնականաբար մենք առաջինը սպասում ենք, որ դատարանը կպարտադրի արտաքին գործերի նախարարությունը նախարարությանը տալ ըստեյության պատասխան, եթե դատական պրոցեսի ժամանակ այդ պատասխանը մենք չստանանք, եթե չստանանք, ուրեմն դատական պրոցեսը պիտի շարունակվի, որպեսզի մենք ստանանք մեր ակնկալիքը, եւ սպասում ենք, որ կհաստատվի, պարոն Պապյանը ճիշտ ասեց, կամ կլինի լղոզված պատասխան, որ ճիշտ չասվի այդ պայմանագրերը այսօր գործում են, թե չոն գործում և կարիք չկա դենոնսացիայի։ Մենք համոզված ենք, որ այսօր այդ պայմանագրերը չեն գործում, ուղղակի օգտագործում են քաղաքական նպատակներով մանիպուլյացիաների համար։ Մենք ուզում ենք վերջը դնել այդ մանիպուլյացիաների։ Շատ շնորհակալ եմ այսօրվա զրույցի համար եւ ձեզ մեծ հաջողություն ենք, հաջողություն եմ ես ցանկանում, որովհետեւ ձեր հաջողությունը, ես կարծում եմ, դա մեր բոլորիս հաջողությունն է, չէ՞ Արապապյան։ Անպայման, իհարկե։ Ձեզանից շնորհակալություն, որ կարողանում եք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն բոլոր նրանցով, հետևում էր մեր զրույցին եւ լսում էր Ռուսաստանի հայերի միության Կեմերովա քաղաքի բաժանմունքի նախագահ Գյորգի Անտոնովին, ով որպես Ռուսաստանի քաղաքացի դիմել է Մոսկվայի դատարաններից մեկին հայցով, որպեսի վերանայվի կամ դադարեցվի Մոսկովյան պայմանագիրը, 1921 թվականի Քեմալ Լենին Քեմալ պայմանագիրը։ Եվ մեր ցուցակիցներ այսօր ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ Արա Պապյանը, զրույցը վարում էր Գարան Արաքելյանը, բարին ընձեզ և թող խաղաղություն լինի։